երբ որ ես գնացի Գերմանիա եւ տեսա այնտեղ ոնց են տունը վարձով տալի, հարցնում եմ ինչ տարբերություն ձեր համար տունը, էլի ես 4 սենյականոց եմ ուզում 4-ը տվեք, ինձ ասում են մենք քեզ չենք կարա 4-ը տանք, դուք 2 հոգով եք, բա որ մեկը գա ու նենց ընտանիք, որ 4 հոգով լինի, բա իրանք որտե են մնալու, դուրսը մնան կամ գնան ուրիշ տուն։ Ես այդտեղ հասկացա, որ մենք Հայաստանում անելու բան ունենք, երբ որ ես իմ տունը պրոստը պետք է վարձով տամ, ես փնտրեցի նենց ընտանիք, ովքեր որ ունեն դրա անհրաժեշտությունը ու ովքեր ցանկանում են ունենալ երեխա, նոր են ստեղծում այդ ընտանիքը, ունեն լիքը երազանքներ, իրենց երազանքները չի կոտրվել, պատասխանատվություն են վերցնում այդ ընտանիքին, թե ֆինանսական սկզբնական աջակցություն, թե ես խոսել եմ գյուղատնտեսի հետ, ով կօգնի այդ ընտանիքին, որպեսզի իրանք հետագայում ավելի լավ մշակեն այդ ջերմոցները, թե մի քանի տարի անց ես մեծ ավելի ներդրում կանեմ ընդեղից, ու այդ ընտանիքը եթե չէին ուզում ամուսնանային այսօր, մի քիչ փող հավաքեն, մի հատ տուն վարձեն կամ հիպոթեկով տուն գրվեն, ես ուղղակի իրանց տվեցի իմ տունը, տվեցի իմ հողերը, իմ ջերմոցները, մի պայմանով, որ ունենան շատ երեխաներ, եւ այդ երեխաները այդ հավելյալ արժեքը կլինի, այսինքն ես 4 հոգով դուրս եմ եկել, եթե իրանք ուղղակի ինձ չհանդիպեին կունենային եւս 2 երեխա, ինձ հանդիպելուց հետո իրանք կունենան 6 երեխա, իրանք կունենան եւս 4 երեխա, որը կլրացնի իմ ընտանիքի բացակայությունը, ու այն մարդը, ով ուզում է Հայաստանից դուրս գա, ինքը կարա այդ պատասխանատվությունը վերցնի ու իր հետևից թողնի նոր առողջ սերունդին, եթե մենք ունենք արդեն կարծրացած մոտեցումներ Հայաստանում բոլորը խաբեբա են, մեզ խաբել են, այդ երեխաներին երբ որ մենք չխաբենք, իրանք ավելի լավ երեխաներ են լինելու, ու մեր հասարակության մեջ ավելի մեծ դեր են խաղալու։